Ֆորտնորս ընկերության եթերը շարունակում է լրատվությունը, տեղավորում աշխատում է Տաթև Հակոբյանը, բարև ձեզ։ Քիչ առաջ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում ավարտվել է Տիարնընդ առաջին նվիրված ժամերգությունը։ Հայկական եկեղեցու կանոնակարգի համաձայն Տիարնընդ առաջի նախորդ օրը կատարվում է նախատոնակ, որն ավետում է տոնի սկիզբը։ Նախատոնակի ժամերգության արարողությանը հաջորդում է Անդաստանի օրհնության կարգ, որի ընթացքում հոգևոր այրերը օրհնում են աշխարհի 4 կողմերը։ Դրան էլ հաջորդել է ժողովրդի կողմից ամենասիրելի արարողակարգը։ Գուգարաստեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Սեպու արքեպիսկոպոս Ջուլջանի օրհնությամբ Բաքում վարվել է Տիարնընդ առաջի խարույկը։ Ներկасնում ենք մանրամասները առանց մեկնաբանության։
Ցանկանում եմ բոլոր սիրահար զույգերին և նրապսակներին երջանկություն, թող Աստծո կամքը և նրանց ցանկությունները միշտ համընկնեն և Աստծո օրհնությունը միշտ նրանց վրա լինի։ Ջերներին սեր, որի ոչինչ, որ սեր էլի ամեն ինչ էլ կլինի։ Բոլոր զույգերին կմաղթենք իրենց նպատակներին հաջողություն, այսօրվա օրը ցանկանում ենք բոլորին հաջողություններ, նպատակների իրականացում։ Ձեզ նույնպես հաջողություններ բոլորիս հետ Շառնակում ենք թողարկումը։ Լուծվել է երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած 11 ընտանիքի բնակարանով ապահովման խնդիրը։ Այս նպատակով կառավարությունը Լոռու մարզին հատկացրել է շուրջ 7 միլիոն դրամ։ Լոռու մարզպետը այսօր բնակարանի գնման վկայագրեր է հանձնել մարզի 11 ընտանիքի։ Լոռու մարզում երկրաշարժի հետևանքով բնակարան կորցրած 11 ընտանիք բնակարանի գնման վկայագիր ստացավ։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ 2019 թվականի պետական բյուջեով նախատեսված պահուստային ֆոնդի հաշվին 1,291,572,000 դրամ է ուղղվել Աղետի Գոտու բնակավայրերում երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակարանային խնդիրների լուծման նպատակով պետական աջակցությամբ իրականացվող բնակարանային ապահովման ծրագրի շահառուճ նաճված և բնակարանի գնման վկայագրի դրամադրման տարբերակը նախընտրած ընտանիքների բնակարանային խնդիրների լուծմանը։ Դրամադրված ընդհանուր գումարից մոտ 6,750,000 դրամը ուղվել է Լոռու մարզի գյուղական բնակավայրերում ծրագրի շահառուճ անաչված թվով 121 ընտանիքի վկայագրի միջոցով բնակարան ձեռք բերելու նպատակով ֆինանսական աջակցության դրամադրման համար։ Լոռու մարզպետը բնակարանի գնման վկայագրեր հանձնեց Լեռնապատ և Սարամեջ համայնքների երկուական ընտանիքների՝ Լուսաղփյուր Եղեգնուտ Մարգահովիտ Սարահարթ Ծաղկաբեր Մեծ Պառնի Լեռնանց համայնքների մեկական ընտանիքների, ընդհանուր թվով 11 ընտանիքի։ 2020 թվականին միջոցներ է հատկացվելու և հնարավորություն կտրվի լուծելու աղետի հետևանքով բնակարան կորցրած բոլոր շահառուների խնդիրները։ Տաթև Հակոբյան, Ֆորտունա հեռուստաընկերություն, Մոլորակ։ Վանաձորի համայնքապետարանի բաժինների հաշվետվությունները շարունակվում են, հերթական հաշվետվությամբ հանդես է եկել աշխատակազմի քարտուղարության, տեղեկատվության և աշխատանքի բաժինը։ Վանաձորի համայնքապետարանում տեղի ունեցավ աշխատակազմի քարտուղարության, տեղեկատվության և աշխատանքի բաժնի 2019 թվականի ընթացքում կատարած աշխատանքների հաշվետվություն։ Նախ համայնքի ղեկավարը անդրադարձավ վերջին տարիներին ընդհանուր աշխատանքների նկատմամբ հանրության մեծ ուշադրությանը և համայնքապետարանի փաստաթղթաշրջանառության շեշտակի աճին, ինչը խոսում է նաև քաղաքացիների վստահության մասին։ Հաշվետու ժամանակահատվածում բաժինը լուրջ աշխատանք է կատարել համայնքի ղեկավարի կողմից կայացված որոշումների պատրաստման և դրանց համապատասխան ընթացք տալու ուղղությամբ։ Խմբագրվել, պատրաստվել և գրանցվել է համայնքի ղեկավարի որոշման 2168 նախագիծ, որի արդյունքում կայացվել է 2060 որոշում։ 2019 թվականին կատարած աշխատանքների հաշվետու զեկույցով հանդես եկավ քարտուղարության, տեղեկատվության և աշխատանքի բաժնի պետ Լուսինե Ստեփանյանը։ Անցնող տարում նախապատրաստվելու համայնքի ավականու քննարկմանն է ներկայացվել ավականու որոշման 190 նախագիծ։ Հրավիրված 9 նիստերում ընդունվել են 185 որոշումներ, պատրաստվել է նորմատիվ ակտերի 13 տեղեկագիր, որոնցում ընդգրկվել են համայնքի ավականու 22 և համայնքի ղեկավարի 9 նորմատիվային որոշումներ։ Բնակիչներից և տարբեր կազմակերպություններից ստացված դիմումներից դրական լուծում կամ դիմումատուին բավարարող պատասխան է տրվել գրեթե 86%-ին։ Ավելի քան 21 դիմում վերահասցեագրվել է համապատասխան մարմիններ։ 2019 թվականին անցկացվել համայնքային ծառայության թափուր պաշտոններ զբաղեցնել համար մրցույթներ, որոնց արդյունքում հաղթող ճանաչված 38 անձի համար պատրաստվել է անձնական գործ։ Համայնքապետարանի թափուր պաշտոններում 20 անձի հետ կնքվել են ժամկետային աշխատանքային պայմանագրեր։ 2018-ի համեմատ քանակական առումով կտրուկ աճ է գրանցվել փաստաթղթաշրջանառությունում։ Տաթև Հակոբյան, Մհեր Սադևոսյան, Ֆորտունա հեռուստաընկերություն, Մոլորակ։ Աղթալայի հանքափորները 3 օր գործադուլ լանելուց հետո համաձայնության են եկել գործարանի տնօրինության հետ։ Նրանք կվերսկսեն աշխատել պայմանով, եթե խնդիրները շուտապույտ լուծում ստանան։ Ներկայացնում են Կանկյուն Գումարած 3 հեռուստաընկերության ռեպորտաժը։
Աղթալայի լեռնահարստացման կոմբինատի հանքափորները աշխատավարձի բարձրացման ու աշխատանքային պայմանների բարելավման պահանջով 3 օր բողոքի ակցիա իրականացնելուց հետո համայնքապետ Արկադի Թամազյանի հետ միասին հանդիպեցին կոմբինատի տնօրեն Սամվել Խաչատրյանին, ինչից հետո պարզվեց, որ աշխատողներն ու տնօրինությունը ընդհանուր հայտարարի են եկել, այսինքն հանքափորների պահանջը կբավարարվի։ Լրիվ բանվորների սրտով իրանց աշխատավարձը նույն ձևի բարձրացած է, հիմնարկի մայլենք մենք անհանգստանում, բանվորները հիմա առավել ևս։ Ես էլ նույն ձև իրանց պես մի հատ բանվոր էլ ես եմ։ Հիմա լրիվ կարգավորված է, իսկ ինչ վերաբերվում են պրիմիտիվ են, ասենք ինչ-որ ստրումենտի հարց կլինի, բան, այս ընթացքում լրիվ կլուծվի։ Հանքափորների կողմից բարձրացված գրեթե բոլոր խնդիրներին ընկերությունը լուծում կտա։ Առաջնային աշխատավարձներ, ասում է համայնքապետ Արկադի Թամազյանն ու հավելում, որ համապատասխան արտահագուստի, սննդի ու հավելավճարի հետ կապված խնդիրներն էլ քայլ առ քայլ կլուծվեն։ Աշխատակիցների հետ կապված պայմանավորությունն արդեն իսկ ձեռք բերեցինք, բանակցությունները նորմալ անցավ։ Իսկ պահանջատեր 55 հանքափորներն անցան բնականոն աշխատանքի։ Լուսինե Փարսադանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Այսօրվա համար այսքանը, ես հրաժեշտ եմ տալիս, մնացեք Ֆորտունայի հետ։